Ողջույն, սիրելիներս, հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ, թե ինչպես կարող եք post անել եւ խելացի վիդեոներ տեղադրել ձեր Facebook-յան էջում։ Դիցուք ես YouTube-ում եմ եւ Jake Man, դրան ձեր ընկերները, ծնողները եւ դա ընդհանրապես կարեւոր չէ։ Ամենակարևոր այն է, որ դրան հավատում եք դուք։ Ահա, դուք ընտրում եք ձեզ համար հարմար վիդեո։ Jake Man ինքը Alibaba-ի հիմնադիրն է, որին ոչ մեկ չեն հավատացել։ Ես հիմա կտեղադրեմ image-ում, հետո դուք կնայեք այս վիդեոն, որպեսզի ինքը տեսեք տևում է 7 րոպե, մոտավորապես 5-ից 7 րոպեանոց վիդեոներ տեղադրեք, իմ խորհուրդը ձեզ։ Հիմա ես էստեղ տեսեք YouTube-ից գտել եմ այդ լավ նյութը եւ տալիս եմ կիսվել։ Ինքը բերում է թե ես որտեղ եմ ուզում կիսվել։ Ահա։ Տեսեք Facebook ленտը նավաստեի։ Ահա, հիմա ես պետքա այդ որ ասում ենք post անենք, նա պիշիցի շտոնի բուց, մի փոքրիկ վերնագիր ենք գրում։ Կարևոր չէ թե ով է քեզ նստա վստահում, կարևորը ինքդ քեզ վստահիր, վստահիր եւ հավատա քո ուժերին։ Այսպեսի մի հատ փոքրիկ վերնագիր եւ տալիս ենք ապուբլիկաված։ Տեսեք, հիմա ինքը ցույց կտա, որ իմ վիդեոն գնաց իմ Facebook-յան էջում։ Կյան տեսեք, հիմա այստեղ ես իմ էջը ստուգում եմ, եկավ իմ վիդեոն, ահա տեսեք եկավ իմ վիդեոն, եւ ես այն պայման իրան լայքում եմ, որպեսզի իմ ընկերներն է տեսնեն, ընկերոջ ընկերներն է, կարող եք այստեղ նաեւ ատմեծից անել, ովքեր որ շատ ընկերներ ունեն, կարող եք ատմեծից անել, բայց քանի որ սա YouTube-յան վիդեո է, ես ատմեծից չեմ անում։ Ես ատմեծից կանեմ իմ դրած պոստերը, հա, ասենք մի գեղեցիկ նկար, մի հիշողություն։ Ահա, տեսեք, արդեն պրակամին ծիրովելի իմ գրածները, ես էլ այսպես նորից լայք եմ։ Մի խոսքով, աղջիկներ ջան, այսպես դնում ենք post մեր էջում հետաքրքիր վիդեո, եւ դա հենց ցանցային մարքեթինգի վերաբերյալ է, որպեսզի մեր էջը մտնողը ինքը հասկանա, թե դու ինչ ես ուզում։ Տեսեք, կարճ վերնագիր, եւ հիմա մի գործողություն էլ կա, մենք պետք է անպայման պետքա մենք, տեսեք, այս edge-ը ես մտնում եմ, եւ ինձ հետաքրքիր չի թե ինչա, տեսեք, active edge-ը, ստեղին չա եղե, ուշադրություն, մրցույթ, եսիմինչ, այդ մրցույթները պետք չեն։ Ահա, հետաքրքիր վիդեոյա տեղադրած, 28-ը, 6-րդ ամիս, այստեղ նաեք կոմենտներ կան, հիմա ես ես 25 հոգուց, մի քանի հոգու, տեսեք, վերում աս, ռանք ինձ դրուզյա չեն, այն Նարին է, ես կտամ Նարինեին դրուժից,
Հետո էլի հաշում եք 20-25 վայրկյան, որպեսի Facebook-ը բլոկ չգցի։ Տալիս եք դաբավից։ Ահա, ընտրում ենք աղջիկների, նայեք Սիլվա։ Դաբավից։ Ուղղակի ընկերության առաջարկ ենք տալիս, որովհետև եթե ուզում եք դուք հաջողության հասնել, պետք է ունենաք շատ ընկերներ եւ շատ գրուպաներ։ Ահա, այսքանը, եկեք լավ, մի քիչ էլ կողմեն կողմ անենք այս Մարիետային էլ տանք դրուժից։ Ահա, այսքանը, կամ ձեր էջերում էլ կարող եք հենց ձեր էջում այս տնակի վրա, որ սեղմում եք, ասենց գնաք, էլի հետաքրքիր ինչ-որ նյութեր լինեն, այդ տեսեք, էստեղ ինչ-որ երեխայի ծնունդա եղե ու չէ, մեկ հոգի է, լայք է, նայում եք հետաքրքիր ինչ-որ մի պատմություն, ահա ինչ-որ հարց, սա էլ երկու հոգի է, լայք է, որտեղ շատ լայքեր կան, ահա 14 հոգի երևի էստեղ ինչ ա եղե, մի բան փոքվել ա, տխուր բաները հեռացնում ենք մեր էջից, ահա 23 հոգի լայքել են, մենակ թե հայկական լինի, հիմա նայում ենք թե ովքեր են, ահա հայեր են, Բելա Դանիելյան, ահա նորից տալիս ենք դրուժից, այստեղ էլի աղջիկ կա, եկեք չխախտենք, հա Մետաքսիա, Իրան էլ տանք դրուժից, Անուշ, ըհը, այստեղ ով էր, այս Ռոզաննային է տանք, եւ այսպես աշխատում ենք Facebook-ում, լինում ենք ակտիվ, կատարում ենք հստակ ու ճիշտ գործողություններ, եւ հաջողությունը չի ուշանա, այսքանը։